Արսեն ջան, ուրեմն 3 երկեր, մի բառը երկեր էսպես տողերի մեջ մի բառը չկա, 4 տարբերակ ես կասեմ, դու ընտրես ճիշտը թե ոչ։ Իմ տտտայով, լավ եղբայրներով, աղբերներով չասենք, մեր եթերում լավ եղբայրներով շրջում ենք մեր Սուրբ Քաղաքում, հիմա տարբերակները, իմ առաջինը, իմ 06-ով, լավ եղբայրներով, իմ 07-ով, լավ եղբայրներով, իմ հեծանիվով լավ եղբայրներով եւ նո հաշվառնելու եղբայրներով իմ քույրիկներով լավ եղբայրներով։ Հրաշալի տարբերակ։ Հա 4 տարբերակ պետք ասես, մեկը ճիշտնա, երեքը ոչ։ Իմ 06-ով պիտի լինի, էլի։ Քո 06-ով։ Շատ լավ, հիմա լսենք ճիշտ տարբերակը։ Արդյոք 07 ավելի թարմ է, պետք է պրեստիժա 07-ը։ Դե պրեստիժ չես կարող ասել, որովհետև 06-ն էլ աղա, հետո 07, այսինքն սկսում 07 մեծ հետո 07-ով ավելի երկեցիկ։ Հասկացա, ոչ։ Իմ 07-ով։ Համենայն դեպս ներով